Բոլորին ձեր հետ Արայի Գեյմինգը եւ այսօր մենք խաղալու ենք Free Fire։ Երկար ժամանակ չէի գցում նյութեր, վիդեոներ իմ կանալ, որովհետեւ դեպքեր էին պատահել, չէի կարողանում գցել եւ այսօր որոշեցի գցեմ։ Այսօր ես կխաղամ Ultimate-ում։ Նաեւ այսօր ձեզ կսպասի մի փոքր նվեր։ Ես խաղալու եմ ավելի լավ ակաունտով։ Անունը Arm Cobra է, սա իմ հին ակաունտներից մեկն է։ Փորձում եմ ավելի շատացնել, ուժեղացնել այս ակաունտը, որպեսզի ավելի հեշտ լինի, ավելի սենց ասած ավելի ուժեղ լինի այս ակաունտը, որ ոչ մեկ չկարծի, որ այս ակաունտը թույլ է։ Այսօր խաղալու ենք Ultimate-ում 3 անգամ, տեսնենք ինչ կպատահի, ում դեմ կխաղանք եւ այլն։ Առաջին խաղն ենք խաղում, առաջին անգամ 7 տարվա ընթացքում նա ընտրում է Deagle եւ Yumbig, ինչպես ես եմ ընտրում առաջ, արդեն խաղը սկսվել է, նա ինձ տանում է գլխիս է խփում և ես մահանում եմ, բայց նա մի 3-4-5 հատ պատ է դնում, բայց այդա հնարավոր չէ, ամենաշատ պետք է դնի 3 հատ, բայց դա ոչինչ, մենք 0, կարծում եմ հետ կբերեմ այս խաղը, գլխիս է խփում, Պանում եմ նրան, ի վերջո փող կարողացա և հաղթում եմ, ինչու հասկանում եմ, նա խաղից դուրս ելավ դրա համար, ապա երկրորդ անգամ խաղանք, առաջին խաղը կարճ ասած չստացվեց և դրա շնորհիվ նորից ենք սկսում, բայց խաղը եթե համարում է, որ դու հաղթել ես, ուրեմն հաղթել ես։ Առաջինը ես եմ ընտրում զենքը, կընտրենք նոր դրաբավիկը և MP40։ Ես կնախընտրեմ խաղալ M590-ով նոր դրաբավիկով, որովհետև երբ որ դու մեկ անգամ կպնում ես քո հակառակորդին, երկրորդ հարվածը նվեր է ստանում, այսինքն սա էլ է իր տեղը կանգնած, ուրեմն ավելի հեշտ է լինելու հաղթել, չեմ հասկանում ինչու են այսպիսի հեշտ դրվագներ լինում, կամ ինքը շատ ուժեղ խաղացող է, որը սպասում է, երբ որ ես նրան մի քանի անգամ կսպանեմ, նոր խաղար, ես տենց էլ մտածում էի, նա սպասում էր, որ ես հասնեի նոր խփեր։ Կարծում եմ հեշտ հաղթանակ էր լինելու, բայց ոչ, հակառակը ավելի դժվար։ Նա ընտրում է M500 և այս զենքի անունը պատահաբար չգիտեմ։ Որտեղ է նա, ոնց հասկանում էլի սկիզբն է, ոչ, նա արդեն ուրիշ տեղ է գտնվում, ես տեսել եմ նա որտեղ է, նա այնտեղ է։ Ես մահանում էի, բայց փրկվեցի։ Վտանգավոր է կարող եմ մահանալ, բայց ազատվում եմ, այո ես իրա չի մահանում, 2-1 պարտվում եմ, նա չէր մահանում, ես մի քանի անգամ երևի մի
300 կյանք հանեցի, բայց նա չմահացավ։ Նա ոնց հասկանում եմ նորից նորից գցեց իր սարդին մահանում եմ 3-1 շատ դժվար է ոնց հասկանում եմ մի տեսակ էլ չիտեր ոնց որ լինի ընտրենք AK-47 և դրաբազիկ այստեղ շատ դժվար է ոնց հասկանում եմ Միջև վերջ փորձում է պայքարել։ Միջև վերջ պետք է համ ես պայքարեմ, համ էլ ինքը։ Պետք չի թողնել, պետք չի հանձնվել, պետք է հավատալ, որ դու կհաղթես։ Տեսեք նա այնտեղից որտեղից բոմբ գցեց, որը ես չտեսնեմ, այնտեղում։ Նա իր սարդով արդեն շատ դժվար է լինում, անդադ իր սարդը գցի և ես կմահանամ, շատ անարդար է, ինչու են այսպիսի խաղացող հանել, որ կարող է սարդ գցել և ամեն մի վարկյան բոլորին գցել իր սարդոստայնի մեջ, որ ոչ մեկ չկարողանա տեղից շարժվել։ Կարողանում ես դու տեղից շարժվել, բայց շատ քիչ հավանականությամբ։ Ապա բոմբը գցենք, ինքը բոմբ գցենք և էլի ինքը և իր սարդոստայնը ապա տեսնենք ոնց պետք է հաղթենք իրեն, բայց վերջին ռաունդին ոչ վերջին Ես նրա մոտ կյանք չեմ թողել, վստահ եմ։ Մահանում եմ, քիչ է մնում, և ես մահանում եմ արդեն վստահ եմ։ Բայց պետք չէ հանձնվել, պետք է խաղալ մինչև վերջ։ Պետք է փորձել։ Տեսնենք, սպանում եմ, 4-2։ Կարող եմ այս խաղը հետ բերել։ Անընդհատ նա իր սարդն է օգտագործում, ես հասկացել եմ, այդ սարդը մի 3-2 վարկյան է մնում և դրա շնորհիվ է։ Նա ունի մեծ հավանականություն հաղթելու։ Այստեղ ընտրում է 2 հատ AVM Տեսնենք նա որտեղ է։ Փորձենք հաղթել, նա իր սարդը, իլի նա իր սարդի հետ, ինչպես միշտ, որտեղ է նա, ես չհասկացա, մահանում եմ 5-2, սա անհնար էր հետ բերել այս խաղը, որովհետև նա անընդհատ իր սարդն էր օգտագործում, իր սարդից անհնար էր ազատվել։ Մեկ անգամ էլ փորձենք խաղալ, 3 խաղով փոշմանեցինք, որովհետև առաջին խաղը ավտոմատ ինձ հաղթանակ նվիրեցին, երկրորդ խաղը չստացվեց, ասենց ասած, երրորդն էլ պարտվեցինք, բայց կարծում եմ, որ պետք է ավելի երկար խաղանք։ Յոմպիկ և նոր դրաբավիկներից եմ ընտրել, որովհետև այս երկու զենքերը եկում են ամեն ինչ որ կա։ Որտեղ է նա, ես չգիտեմ և իմ մոտ 51 կյանք էր, նրա մոտ ոնց հասկանում եմ ավելի քիչ և դրա շնորհիվ ես նոր դրաբավիկով սպանում եմ նրան։ 1-0
Այս խաղը ոնց հասկանում եմ, այս խաղը թողնել եմ մի քիչ թույլ եւ դրա շնորհիվ կարող ենք հաղթել։ Այստեղ գցենք իմ կլոունին, նա չի հասկանա։ Այստեղ մարդը, այո, նա փորձում է ինձ հետևից խփել։ Տեսնենք ինչ կպատահի։ Տեղափոխենք ուրիշտեղ։ Նա էլ այստեղ արդեն ինձ է սպասում, բայց ես պատրաստ էի։ Ես գիտեի նա կտեղափոխվեր այնտեղ, որպեսզի ինձ ավելի շուտ սպանել, բայց ես գտնվեցի ավելի ճիշտ դիրքում եւ սպանեցի նրան։ 2-0։ Տեսնենք նա ինչ կընտրի։ Ընտրում է MP40 եւ ոնց հասկանում եմ բիզոն, բայց արդյոք նա է ընտրել, թե իր տեղը ուրիշ, ոնց հասկանում եմ իր տեղը ուրիշ չի ընտրել, մահանում եմ, բայց ոնց չեմ հասկանում, 2-1, բայց կարծում եմ, որ նա չէր ընտրել այս զենքերը, բայց հիմա ինչ որ կա, դա էլ արդեն հետո կարողացել, սպանում եմ նրան արդեն 3-րդ անգամ, 3-1 հաղթում եմ, 3-1 հաղթում եմ և քիչ է մնում, ընտրենք դրաբավիկ և նոշ ֆֆ, տեսնենք կարող եմ ես նրան 4-րդ և 5-րդ անգամ հաղթել, որովհետև կարծում եմ սա շատ հեշտ խաղ է, ավելի հեշտ է քան անցած անգամները, անցած անգամ 5-1 պարտվեցինք, հիմա էլ պետք է 5-2, բայց չպետք է թողել այդպես էլ մնար, հիմա էլ ես փորձում եմ հետ գալ, տեսել եմ նա որտեղ է, տեսել եմ, ինչ է դժվար է խաբել, այստեղ երբ որ նա էլ փորձի հաղթել, պարտվում եմ 3-2, 3-2 է ընդհանուր հաշիվը, փորձենք ավելի հեշտացնենք այս խաղը, պետք է հաղթենք, ապա սպանում եմ նրան 4-2, ավելի քիչ հնարավորություն ունի հաղթելու, հիմա նրա հերթն է ընտրելու, բայց վերջին խաղն է, իմ համար վերջին, նրա համար նա 3 անգամ պետք է փորձի ինձ հաղթել, որպեսզի գրավի առաջին տեղ, ընտրում է Յաստերբը մի քիչ ավելի դժվարոտ զենք է, ես Յաստերբով քիչ չեմ ճասած չեմ խաղում, չեմ սիրում այդ զենքը, այստեղ 4-2 է, տեսնենք կարող ենք հաղթել, և գլխին եմ խփում և հաղթում եմ 5-2, վերջին պահին, իմ մոտ շատ դժվար էր, որովհետև իմ մոտ անընդհատ կախում էր և դրա շնորհիվ ես կարող էի պարտվել, բայց չպարտվեցի,
Եվ այսքանով կարող ենք ավարտել։ Մերսի դիտումի համար, ձեր հետ էր Արայի Գեյմինգը եւ stay tuned։